Мы имеем дело с уголовным преступлением. Ничего политического за этим рассматривать. Это преступление будет номер один, если мы будем рассматривать этот случай как политическое явление. Мы на это не имеем никакого морального права, не имеем никакого юридического права. Произошло уголовное преступление. Носить, кто является, этот человек мог быть русским, он мог быть татарином, он мог быть удмуртом, он мог быть армянином из России, это не имеет никакого значения. Я хочу вас попросить вообще в любом случае никогда не делать упор на этническое происхождение и на этническую, так сказать, принадлежность. Этническая принадлежность нам в данном случае должна, мы должны понимать, что на сегодняшний день этническая рознь, конфессиональная рознь является главным инструментом манипуляции общественным сознанием и стравливания народов. Мы это видим на территории Советского Союза, видели, на территории России видели, когда это была Чечня и так далее. Сегодня мы видим на Украине, только что мы увидели все то, что произошло во Франции. Это является манипуляцией, стравливание, разделение, как разделяй и властвуй. Это извечная, так сказать, максима, которая никогда не умирала и никогда не умрет. Для того, чтобы управлять, надо разделять. Сплоченным обществом трудно управлять, оно несет свои ценности и свое видение мира. Атомизированным обществом легко управлять и направлять его, и манипулировать им, и направлять в том направлении, которое, так сказать, желательно тем, которые сегодня представляют власть, которые представляли власть раньше, которые будут представлять власть в будущем. Поэтому самая, так сказать, больная мозоль и самое уязвимое место – это этническое самолюбие, этническое, так сказать, самочувствие, которым играют и всегда будут играть. Поэтому сегодняшнее, так сказать, вот то, что мы сегодня собрались, мы должны рассматривать как уголовное преступление, совершенное определенным лицом, определенно принадлежащее к определенному, так сказать, государству, в данном случае к России. И согласно законам, которые подписаны между Россией и Арменией, такое уголовное преступление должно рассматриваться совместно, потому что оно произведено с одной стороны на территории Армении, с другой стороны гражданином другой страны. Так мы должны на это смотреть. Նա մտնում է տուն, չգիտես ոնց է մտնում, էլ է պետք հասկանալ, եւ սառնասրտորեն 6 հոգու, որոնք հավանաբար տարբեր սենյակներում են, հա, այստեղ չի կարելի ասել, որ նա ուրեմն ուղեղը անջատված է, քայլերն արել են, նա շատ հստակ կատարել է ծրագիր, որովհետեւ պատկերացնել, որ մարդը կարող է մտնել, տեսնի մեկ արտնացավ, տեսեք, կրակահերթներից պետք է արտանային են մյուս սենյակներում եղած մարդիկ, ինչ որ գործողություն պետք է արած լինեին, այսինքն մեկը հագնվել, մեկը, բայց ոնց է ստացվել, որ նա բոլորին կարողացել է գտնել եւ գնդակահարել, բացի դրանից հանգիստ ուրեմն շորը փոխել է, զգեստ է հագել, բարձացել է տանիք, զենքը պահել է այդտեղ տանիքում, իջել է եւ էլի նորից հանգիստ դուրս եկել, սա հոգեկանի հետ կապված չի, բացարձակ, եւ այստեղ ես կարծում եմ հետեւյալն է, սա սեկտանտ է, սեկտանտների ընտանիքից է, եւ այդ ընթացքում կապ է ունեցել ինտերնետով այդ սեկտայի հետ, ես չեմ բացառում, որ համապատասխան գաղտնի ծառայությունները, լուրջ հոգեկան, այսպես հոգեբանական մշակում են անցկացրել այս անձի հետ, չգիտեմ որ գաղտնի ծառայությունները, բայց դա շատ երևում է հստակ, եւ երբ որ նա հասնում է սահման, ես էլի նորից հարց եմ տալիս մեր իրավապաններին, ինչ էին անում մի ամբողջ օր, փոխանակային Երևանում են եկել, են Երևանում են փորձում ուրեմն շուրջ կար կազմակերպել, երբ որ հասկանալ է, որ նա ոչ մի մեքենա չի արևանգվել այդ ընթացքում, տեսնեին դա, ոչ ոք չի զորով ֆիզիկապես նրա պարտադրանքով չի ուղևորել նրա, այսինքն տասնյակ հարցեր կան, երկու վարկած եմ լսել, երկուսն էլ շատ արժանահավատեն, եւ ես ցավոք սրտի այլևս մեր իշխանություններին, քանի որ չեմ հավատում, ոչ էլ իրավապահ մարմիններին, վերջապես մենք տեսանք, թե գոյություն այդ հայտնի մարդասպանությունից հետո ինչ իրադարձություններ զարգացան, որևէ ձևով չեմ հավատում, բայց վարկածները որոնք են, վարկածներից առաջինը, եւ ինձ համար սա ավելի ճշմարտական նման է, որ հենց երեկոյան արդեն 6-ի կողմերը հանցագործը բռնված է եղել հայ իրավապահների կողմից, եւ ինչ որ եղանակներ են մտածել այն ռուսական կողմին հանձնելու, եւ գտել են սահմանի հետ կապված մոտեցում,
Ինչ է ինձ համար սա բավականին ճշմարտ դառնա, որովհետև եթե մինչև ժամը 6-ի կողմեր ամբողջ քաղաքով մեկ փնտրտուք է եղել, ճանապարհներին ուղեկալներ են եղել, 6-ից հետո բոլորը հավաքվել են մարզային ոստիկանության մոտ. Եվ մարզպետի ասած է, որ այլևս անհանգստանալու բան չկա, միայն բանը այն դեպքում կարող է լինել, եթե իսկապես հանցագործին բռնած լինի, եթե մնացած բոլոր դեպքերում ինքն իրենից քարով կարող է մարդ ստանալ, այսինքն վտանգ կա։ Եվ երկրորդ տարբերակը, եթե իսկապես դետեկտիվ կինոյի ժանրերով ինքը իսկապես կարողացել է խուսափել, այն էլ պարզվում է երեք հեռախոս ձեռքին, որ տեխնիկական առումով հատեշտ է, երեք կայաններով միանգամից գտնես, թե որտեղ է, կամ տեղաշարժվել է, այն էլ այնպիսի արտաքինով, որ նույնիսկ Հայաստանում բնակվող ռուսները նմանատիպ արտաքին չունեն, եւ մաշկի գույն եւ այլ եւ այլ, այսինքն այդպիսի արտաքինով մեկը, որ ամբողջ Հայաստանով արդեն հետախուզվում է, ինչպես է կարողացել այդպես հանգիստ հասնել անել, եթե այդքան հանգիստ հասել է, նշանակում է նորից մեր իրավապահ մարմինների խնդիրը կա, այսինքն այս ամենը խոսում են նա մասին, որ արդեն իսկ հանցագործությունից հետո բազմաթիվ խնդիրներ կան. Քաղաքական առումով միանշանակ անընդունելի է մեր իշխանությունների պահվածքը։ Մենք մինչև հիմա գործող նախագահի պաշտոնը զբաղեցնող անձի խոսքը չենք լսել այդ իրադարձության հետ կապված, որը ցավակցական խոսքը չենք լսել։ Պարոն Սարգսյանը ասում է բացատրություն ինչ-որ տրամաբանական, մենք նույնիսկ ցավակցական խոսքը չենք լսել, որը բացատրության կարիք է չունի, ինչի մասին է խոսքը։ Եվ վերջապես այն իրադարձությունները, որ հաջորդեցին դրան և մինչև հիմա շարունակվում են, դու գիտեք, որ ես ևս կողմնակից եմ, որ Հայաստանի անվտանգությունը դիվերսիֆիկացվի, միայն ռուսական ռազմաբազայից չմնանք,